Բարի երեկո, երբեմն մարդուն կարող է նույնիսկ մարդուքը մատնել, ասենք երկար բարակ խոսում է ինչ-որ արժեքներից, բարոյախրատական ճառեր ասում, բոլորին ներկայանում որպես առաքինի մեկը, բայց հանկարծ աննշան թվացող մի բան է անում, որը հիմնովին փոխում է պատկերացումն իր վերաբերյալ, այդպես է ինչպես առանձին վերցրած անհատի պարագայում, այնպես էլ պետությունների։ Ղարաբաղյան հակամարտության կարգավորման բանակցային գործընթացում ադրբեջանական դիրքորոշման առանցքում թեզն է, թե Ադրբեջան պետությունը երաշխավորում է հայերի անվտանգ գոյություն Ադրբեջանի կազմում։ Պարզասած պաշտոնական Բաքուն հայտարարում է, որ իրենք ոչ մի խնդիր չունեն հայերի հետ, որ կարող են ոչ միայն խաղաղ գոյակցել մեզ հետ, այլև ստեղծել բոլոր պայմանները հայկական ինքնության պահպանման համար, մշակույթի զարգացման համար, ազգային ավանդույթների պահպանման համար և այլն։ Հենց այդ թեզով էլ նրանք ներկայանում են աշխարհին, պնդելով, թե հայերն Ադրբեջանի կազմում ոչ մի խնդիր չեն ունենա։ Իհարկե, այն, որ ադրբեջանցիներն այդպես պետք է ասեին, ակնհայտ էր, հոչ չէին ասելու, թե կոտորելու են բոլոր Ղարաբաղցիներին։ Ի վերջո, խոսքը միջազգային բանակցությունների մասին է, պրոցեսի, որում աշխարհի գերտերություններն են ընդգրկված, և ադրբեջանցիները ուզեն թե չուզեն, պետք է որպես խաղաղասեր ներկայանան, գոնե պետք է փորձեն։ Ոչ ոք բնականաբար նրան չի հավատում, հենց այդ պատճառով էլ աշխարհը մեծ հաշվով վաղուց արդեն փակել է Ղարաբաղի կարգավիճակի թեման, այն երբեք չի կարող ադրբեջանական լինել։ Այս հարցում տարընթերցումներ չկան, բոլոր բանակցություններում կարմիր թելի նման ազդում է թեզը, որ Ղարաբաղի ապագան պետք է որոշեն իրենք Ղարաբաղցիները, իսկ դա շատ պարզ բան է նշանակում։ Աշխարհն ընդունել է Ղարաբաղի անկախությունը, անկախ դրա ֆորմալ ձևակերպումներից, բայց ադրբեջանական թեզի բացարձակ կեղծ լինելն ապացուցել է երբեք ավելորդ չէ, և դա անկասկած ուժեղացնում է հայկական կողմի դիրքերը բանակցային գործընթացում։ Պարզ ասած, եթե աշխարհը համոզվի, որ Ղարաբաղի հայերը Ադրբեջանի կազմ առնվազն հետապնդվելու են, ակնհայտ է, որ վերաբերմունքն են համարժեք կլինի, իսկ ապացույցներն իրականում այնքան շատ են, որ դրանք թվելն անգամ բարդ է ժամանակատար լինելու առումով։ Ընդ որում, դա Բաքվի դիվանագիտական ապաշնորության վկայությունն է։ Մասնավորապես Ադրբեջանում բավական լուրջ սկանդալ է ցակել։ Բանն այն է, որ ռուսական հեռուստաընկերություններից մեկը Բաքվում ֆիլմ է նկարանում Թեհրան 43 ֆիլմի մոտիվներով։ Ավելի ճիշտ, հայտնի պատմության հիման վրա, ըստ որի հայ հետախույզ Գևորգ Վարդանյանի ջանքերով տապալվել էր Թեհրանում նախատեսված Խորհրդային Միության, Մեծ Բրիտանիա և Միացյալ Նահանգների ղեկավարների մահապորձը։ Նկարահանող խումբը Բաքուն ընտրել է այն պատճառով, որ այնտեղ համապատասխան վայրեր կան՝ կիսախարխուլ տներ, հին փողոցներ և այլն։ Առաջին հայացքից, իսկ ինչն է այստեղ տարօրինակ, նույնիսկ լավ է, ի վերջո ռուսական հեռուստաընկերությունը Բաքվում ֆիլմ է նկարանում, իսկ դա մեծ հաշվով հենց Բաքվի գովազդն է, բայց ամբողջ խնդիրն այն է, որ ֆիլմի հերոս հետախույզը ազգությամբ հայ է եղել, ոչ թե դերասանը, որը հիմա մարմնավորելու է հետախույզի կերպարը, այլ հերոսը, մարդը, որն իր սխրանքը գործել է այն ժամանակ, երբ դեռ Խորհրդային Միությունն էր և բոլոր ժողովուրդները մեկ միասնական պետության մասնիկ էին, կար ընդհանուր ցավ պատերազմը և ընդհանուր նպատակ հաղթել այդ պատերազմում, և ահա այդ պատերազմում հայ հետախույզը չափազանց կարևոր խնդիր է լուծել, խափանել է ֆաշիստների ծրագրած մահապորձը, որը կարող էր հիմնովին փոխել պատերազմի ընթացքը, որում արդեն բեկում էր արձանագրվում։ Այսինքն, եթե Գևորգ Վարդանյանը չլիներ, պարզ չէ, թե ինչ կլիներ հիմա, եթե մահապորձը հաջողվեր և Ստալինը, Ռուզվելտն ու Չերչիլը սպանվեին, ինչ կլիներ դրանից հետո, ինչպես այդ երկրները դուրս կգային ստեղծված իրադրությունից, ինչ նոր ղեկավարներ կգային, որքանով նրանք ուժեղ կլինեին և ինչպես կկարողանային կազմակերպել մարտական գործողություններ և ի վերջո, արդյոք պատերազմն այն ավարտը կունենար, որը ունեցավ։ Այս առումով Գևորգ Վարդանյանի սխրանքը ոչ թե հայկական նշանակություն ունեցել, այլ համամարտկային, այդ թվում էլ ադրբեջանցիների համար։ Կարծեք, թե պարզ տրամաբանություն է, իսկ ինչ են անում ադրբեջանցիները, սկանդալ են սարքում, պարզաբանում պահանջում մշակույթի նախարարությունից, թե ինչպես են Բաքվում ինչ-որ մարդիկ հայի մասին ֆիլմ նկարանում և ուշադրություն, ազգային անվտանգության նախարարություն տանում ֆիլմի պրոդյուսերին, հարցաքննության և այլն, և սա կատակ չէ։ Սա ուղղակի բանականության որևէ շրջանակից դուրս մի երևույթ է, սա մի բան է, որն անվանում չունի, ամենայն դեպս ադեկվատ անվանում։ Եվ այսքանից հետո խոսել այն մասին, որ Ադրբեջան պետությունը երաշխավորում է հայերի անվտանգությունն ու բարեկեցիկ կյանքը Ադրբեջանի կազմում, բացառիկ տխմարությանը վերացում։ Եթե մի երկիր նույնիսկ Խորհրդային Միության արդեն մահացած հայ հետախույզի դեմ է կռիվ տալիս, ինչ սպասել դրանից մնացած ապրող հայերի պարագայում։ Առողջ եղեք։